Հարգելի հետևորդ, բաժանորդագրվեք մեր ալիքին, հավանեք տեսանյութը, եղեք տեղեկացված։ Ձեզ հետ լսեցինք այն մասին, և իմ էջի վրա կարող եք գտնալ, որ հայտնաբերվել է, արդեն իրավապահներն են զբաղված այդ հարցով, որ դրանք ընդամենը մի դուստրի մասին են խոսում, Վենեցիայում, Ղազարոս կղզում, որ բնակվում է եւ այն, բայց ես ձեզ պիտի ասեմ, որ մեր մոտ ունենք ավելի շատ ճչացող փաստեր, սա այսինքն այսբերգի այսպես ասած միայն մեկ մասն է, բայց այդ նույն դուստրը, որ հայտնաբերվել է, մենք նաև գիտենք, որ ինքը ունի ոչ միայն մեկ դուստր, ինքը ունի տարբեր ընտանիքներ, անօրինական զավակներ ունի, փեսաներ ունի, թոռներ ունի, այսինքն այս մարդը հոգևորական չէ, այս մարդը մուսուլման է, որտեղ մի քանի ընտանիք ունեցող մեկը կարող է լինել մուսուլման, քրիստոնեության մեջ դա ընդունված չէ, մենք գիտենք, սակայն նա ունի, և սա միակ մեղքը չէ իր, իր այսպես ասած, երիտասարդության այսպես, արիները, որ նա ունեցել է, և ամեն տեսակի խարդախության մեջ է թատախված, գնալով ավելի է, մխրճվում այս ամենից, չի կարող պրծնել, որտև նա 21 տարի զբաղվել է հանցագործություններով, բազմաթիվ, այսինքն իրան ոչ թե մեկ հոտվածով, ինչպես ես միշտ նշել եմ և այսօր նորից պետք է ասեմ, իրան կարելի է դատել Հայաստանի Հանրապետության օրենսգրքի համաձայն մի քանի հոտվածների տակ. Եվ ամենակարևորը, որ նաև ես այսօր ձեզ կուզեմ փոխանցեմ, ինքն էլ տարածեք, սպրեք, շերարեք, որ մեզ հազարավոր մարդիկ տեսնան։ Տեսեք, այս ամենը ինչ-որ կատարվում է եկեղեցու մեջ, հա։ Իդեպ պիտի ասեմ շատ հետաքրքիր բան, Երուսաղեմի օրացույցի մեջ, այս 2021 թվականին, այլևս չկա ամենայն հայոց կաթողիկոսի լուսանկարը, օրացույցի մեջ չկա ուղակի, այսինքն չեն դրել հատուկ, իցույց երևի ուզեցին դնեն, որ կաթողիկոս չունենք, և դրա համար նկարը չկա, կարող եք ստուգել, սա շատ կարևորագույն փաստն է, և այն մասին կուզեի խոսել այն եկեղեցական շատ կարևոր մեր տեսլականի մասին, այն բարեփոխումների մասին, որ եկեղեցին այսօր նախ և առաջ պետք է վերանայի շատ հարցեր պետք է վերանայի, և մասնավորապես այս խնդիրներով պետք է զբաղվի, ուխտա դրժության հարցը, որտև այդ իրավապահների ուսումնասիրմամբ, երբ որ նրանք այս մեկ աղջկանով զբաղվեցին Գարեգինի և հարցակնությունը ասեցի ավարտվելուց հետո պետք է հանրությանը պետք է նրանք իրազեկեն, ես ընդամենը պետք է ասեմ մեկ բան, շատ կարևոր է փաստը ուխտի, որը հասկացողություն որպես Հայաստանյան ծառայելական եկեղեցու մեջ, սա ասեցի անկյունակարն է, բոլոր մեղադրանքները հոգևոր, ասենք հարթության վրա, որ կարող ենք այսօր առաջադրել Գարեգինին, այդ դրա վրա հիմնական պետք է կառուցվի, ինքը խախտել է կուսակրոնության ուխտը, դրժել է, ինքը կաթողիկոս է, կաթողիկոսը եթե խախտում է ուխտը, եթե այլասերությամբ է զբաղվում, այսինքն կաթողիկոսը պետք է լինի ամբից, պետք է լինի անարատ, կաթողիկոսը չի կարող շնացող մեկը լինել, սոդոմիտ լինել, միասեռական արվամոլ լինել, չգիտեմ լինել
բիսեքսուալ, այս սոդոմիտ, ինչպես որ ասեցի, չի կարող գնամոլ լինել, ունենալ տարբեր ընտանիքներ, ունենալ տարբեր սիրային, այսպես ասած, կապեր, չի կարող այդ բաներով զբաղվել։ Սա ակնհայտ է, որ նա ուխտը դրժել է, զբաղվում է, ոչ մենակ ասում եմ այս փաստը, որ ինքը ունի զավակ, և զավակներ ունի, այդ մի զավակը, որ ասենք, ի ցույց դնում են պաշտոնապես, սակայն մենք փաստերը ներկայացնում ենք, որ նա ունի զավակներ և 3 կին, որի մասին խոսք է գնացել, եթե դուք հիշում եք 2.5 տարի առաջ, առաջին օրերին հեղափոխության, 2 հոգի, մեկը Թերեզա Ասատրյաններ, լրագրողը, մյուսը տղամարդեր, ես ազատամարտիկներից էր, մոռացային մայրի անունը, որոնք ներկայացին հենց այդ փաստերը։ Եվ այն ալյասերությունները, այն անբարոյականությունները, որ նա արել է, որ դրանք արդեն բավականն են իրեն արմատախիլ անելու այս հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ես չեմ խոսում մնացած, որ ես հոգևոր հարտության վրա եմ խոսում, այն մեղադրանքները, որ կարող ենք իրեն առաջադրել։ Ուրեմն, սա մեկ, երկրորդ մեղադրանքը, որ իրեն կարող ենք առաջադրել, ինքը տրժել է աղքատության ուխտը, այսինքն ունի բազմապիսի և բազմատիվ բիզնեսներ։ Սա ակնհայտ է, և Ալիս Սողոմոնյանի հրապարակումները, որոնք հրապարակվել են արդեն քանի ժամանակ, և սրանք ընդամենը մի մասն է այն բիզնեսների, որը նա ունի։ Նա արդ երկրներում ունի բիզնես, նա Ռուսաստանում ունի, կրիմինալ բիզնեսների մեջ են նա նաև ներգրաված։ Այսինքն, այս 2 ուղտը, որ նա դրժել է, ակնհայտ է դա, ինչպես կարող են նա շարունակել իր կաթողիկոս մնալու։ Ես չեմ խոսում են մնացյալ բոլոր հանցագործությունների մասին, որը նա գործել է, ոչ թե որպես կաթողիկոս, որպես շարքային քաղաքացի, եթե նման բաների մեջ է մխրճված, արդեն նա քրեական տար է համարվում, նա դառնում է հանցագործ, հա, որովհետև մենք իրան մեղադրում ենք գողությունների մեջ, թալանի մեջ, և սա պարզ թալան չէ, ասեցի, սա ազգային արժեքների օտարումն է, վաճարքն է, այսինքն սա մեր պատմության առաջ, մեր ազգի առաջ նա գործել է ոչռագործություն։ Այն մեծածավալ յուրացումների մասին, որ նա թալանել է ամբողջովին եկեղեցին, յուրացնում է գումարները, շարունակական է դրա, 21 տարի ինչ պատրվակով գումարը հավաքվեր, նա գրպանում էր, այդ գումարի մեծ մասը հայտնվում էր իր, ես այստեղից հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, և իր հարազատ եղբոր գրպանը, սա շատ ծանրագույն մեղք է, այն, որ նա սպանություններ է գործել, ոչ թե ինքն է գնացել ատրճանակ է քաշել, այս մասին չէ խոսքը, ինքը պատվիրել է սպանություններ, և սա իրավապահ մարմինները, մասնավորապես վերջին հանգուցյալ սեփուխարք եպիսկոպոս Չուրչյանի, կարծում եմ ընտանիքը, հարազատները համաձայն կլինեն, եթե այդ էքսգումացիա արվի և ստուգում կատարվի, հա, պատճառները մահվան։ Սա ծանրագույն մեղքեր են, որ մենք առաջադրում ենք իրեն պետական հողի վրա, որը նա պետք է իրավապահների առաջ, այսպես ասած, կանգնի և պատասխան տա։ Ես մեղք չունեմ, որ այսօր Հայաստանում չեն գործում այս ատյանները, ինքը դրա վրա է հույսը դրել, ինչպես Ռոբերտ Քոչարյանը, տեսնում եք Ռոբերտ Քոչարյանի լեզուն 100 մետր է, ինչի է 100 մետր, որտև նա գիտի, որ նա կաշառել է այդ դատավորներին, նա լավ գիտի ելքը այդ դատերի, քանի անգամ բռնել, բաց են թողել, քանի անգամ է եղել այդ դատավարությունը, որը վերջի վերջո խեղկատակությանն է վերածվել, հետո արդյունքում նա հայտնվել է ազատության մեջ։ Իսկ հիմա արդեն այդքան հանգիստ է, այնտեղ իր ցինիկ պահվածքը վառ վկայությունն է, որ այս մարդը շատ հանգիստ է, ինքը գիտի, որ ինքը չի գնալու բանտի դուր։ Ուրեմն, ով պիտի դա
այդ դատը տեսնա։ Ես ուզում եմ ձեզ ընդամենը հասկացնել, որ միայն ժողովուրդը, տեսեք, կացությունը այդպես է երկրում, որ չեն գործում այդ մարմինները, ինչ անենք մենք։ Ուրեմն նրանք տալիս են այդ վիճակը, այդ վիճակն են ստեղծել, նրանք տալիս են այդ լիազորությունները ակամայից, այդպես է ստացվում, որ արդարադատության իրականացնողը դառնա հայ ժողովուրդը։ Սամասուդ լինի, ուրիշ ճանապարհ չկա, ես չեմ տեսնում ուրիշ ճանապարհ։ Հիմա, եթե եպիսկոպոսները, որոնց մեծ մասը անշուշտ իր մարդիկն են, հա, ով որ իր շրջանում եղավ, իր ընտրյալներն են եւ, այսպես ասած, իր բջերը, ուրիշ ձեր չեմ կարող ասել, բարի ու փոխադարձ իմաստով, այս մարդիկ բնականաբար պետք է իրեն ծառայեն մինչև վերջ, եթե խելքը գլուխը չհավաքեն եւ չարտնանան, որ նրանք պետք է իրեն չծառայեն, այլ պետք է իրենց կաշին փրկելու համար իջնեն այս խորտակվող նավից։ Ուրեմն սա է կացությունը, սիրելի ժողովուրդ, եթե դա չի լինում, ուրեմն ով մնաց, որ դա իրականացնի, ժողովուրդը, ժողովուրդը պետք է դա իրականացնի, այլապես մենք կկորցնենք մեր երկիրը, մեր Հայաստանը, եթե մենք այսօր նույն դժվար վիճակի մեջ պահենք, տեսեք ժողովրդի վիճակ օրեցօր վատարանում է, սոցիալական վիճակի մասին է խոսքը, նախ եւ առաջ, որտեղ բոլոր մարդկանց, ցանկացած մեկին, ով որ ապրում է Հայաստանի մեջ, այսօր այս հարցն է միայն ուզում։ Ես վստահ եմ, որ 100-ն ա 100 բոլորի խնդիրները այդ դրա շուրջն է պտտվում, սոցիալական հարթության վրա։ Սա ակնհայտ բան է, փաստ է սա, ընդունում եմ, տարածեք, սփրեք, շեր արեք այդ հարցերը, բայց նրանք ինչպես պետք է լուծվեն։ Եթե արդարությունը երկրում չհաղթանակի, այսինքն եթե չիրականանա արդարադատությունը, իմացեք, որ միշտ կլինեն կոռուպցիաներներ, միշտ կլինեն գողավազակներ, երբեք չեն բացառվում նոր ռոբիկներ ու սերժիկներ, որ գան իշխանության, մարդասպաններ, մարդակերներ, չի բացառվում, որ էլի Գարեգինից ավելի ստահակ մեկը հայտնվի այս գահի վրա, նույնիսկ իրանից ավելի ստահակ, որ կարծում են, թե ուր այլ դրանից ավել։ Այսինքն, եթե արդարադատությունը չիրականացվի, եթե չպատժվեն իրենք, ոչ մի բան չի փոխվելու, սիրելի ժողովուրդ, չի փոխվելու, բայց մենք չունենք ատյաններ, ուրեմն մնում է, որ դա իրականացնի մեր ժողովուրդ, չկան ատյաններ, չկան, եթե ատյանը լիներ, այդքան ես այստեղից խոսում եմ, հա, արդեն պիտի իրավապահ մարմինները մտած լինեին Էջմիածին, արդեն պիտի մտած լինի, այնտեղ խոսքը չի գնում, ինչ որ 10 դոլարի համար չպիտի գնան, կամ 100 դոլարի համար, միլիոնավոր դոլարներ են այս մարդիկ թալանել են, կերել են, հափշտակել են, այդ բիզնեսները Գարեգինի մոտ, որ նա ունի իր սեփականությունը, որտեղից նրան, ես ուզում եմ այդտեղից հարց տալ, երբ որ մեկը կհիմնավորի, որ նա ձեռք է բերել այդ բիզնես, այսինչ եղանակով արդար, նույնիսկ չենք խոսում այն մասի, որ ես ասեցի, աղքատության ուղտը կա, կաթողիկոսի պարագայում չի նշանակում, որ ինքը պիտի թշվառական լինի, այլ նշանակում է, որ նա իրավունք ունի որևէ տնտեսական գործունեությամբ զբաղվել, հասկանալի է, չէ, որ չպիտի ունենա ոչ մի սեփականություններ իրեն պատկանող անձամբ, անձնական չպիտի որևէ բան ունենա, եկեղեցին պետք է ունենա, եկեղեցին եթե ունի, նշանակում է ձերն է, այսինքն պետք է ծառայեն նրանք սոցիալական ծրագրերին, նպատակներին, աղքատներին, կարոցյալներին, ծերերին, միայնակ, հա, հաշմանդամներին, մանկատներին, ծերանոցներին եւ այսպես շարունակ կարող եմ ասել, թվարկել, հա, ինչ որ ունենա եկեղեցին որպես սեփականություն, եթե լինեն դրանք բիզնեսներ, որոնք շահույթ բերեն, այդ բոլոր շահույթները պետք է ծախսվեն նպատակային, այլ ոչ թե դրանք գրպանումներում հայտնվեն անհատներին։
Ուրեմն սիրելի ժողովուրդ, սա շատ լուրջ է։ Այս ամենը կտնում եմ ես, պահանջում է հրատապ լուծում։ Եթե մենք պասիվ մնանք, եթե մենք ձեզ հետ չանենք մեր քայլը, եթե մենք ամեն մեկը մոռանալով, հա, մեր սրբազան պարտքը ինչն է, մեր սրբազան պարտքը նախ եւ առաջ ազատագրել մայրաթուր Սուրբ Էջմիածին, եկեղեցին պատկանում է ժողովրդին։ Եթե եկեղեցին ազատագրվեց եւ ունեցանք մենք ազգնտիր կաթողիկոս, ես ասեցի 2 տարով պետք է տեղապահ լինի, որից հետո կաթողիկոս պիտի ընտրվի։ Ուրեմն հավաստիացնում եմ բոլորիդ, նույն այդ եկեղեցին շատ հարցերը, սոցիալական այդ բեռը, որ այսօր դրված է մեր ժողովրդի ուստին, հա, պետությունը, որը չի կարողանում, նույնիսկ չի ամենայսպես ասած արդար ղեկավարները ի վիճակի չեն լինի լուծելու, եկեղեցու խողովակով այս հարցերը թեթևանան եւ ժողովուրդը դա շոշափելի կդառնա, այսինքն անհատների վրա, ամեն մեկի վրա, ոչ թե ինչպես որ շատ անգամ պետական բաներ են ասում, են այդքան բան տոկոս, ինչ որ տոկոսներ են ասում բարձրացրել, բայց մարդիկ իրենց մաշկի վրա զգում են դա այդ տոկոսները, որ ասում են, խառն արտադրանքի, չգիտեմ ինչի, տարբեր այսպես տնտեսական տերմիններով, հա, եթե մենք չունենք մեր վրա որևէ, այսպես ասած, ազդեցություն այս կառույցի, չի հետաքրքրվում որևէ մեկով, այսինքն եկեղեցին չի զբաղվում սոցիալական ծառայությամբ, չի, քանի որ Գարեգին Բ մաֆիոզը եկեղեցին հանել է հունից, նա իր առաքելության մեջ չի, նա չի ծառայում ժողովրդին բացարձակապես։ Սա մի կառույց է, անհասկանալի, շատերի համար դա անհասկանալի է, ես նորից եմ ասում, այդ շատ օկրատիվ հավատացյալները, որոնք Աստծուց կանչված, նրանք գալիս են, պատարակը հաղորդությունը ընդունում են, աղոթքը իրենց անում են, գնում են տուն, հա, համբյուրում են Սուրբ Խաչը, Սուրբ Ավետարանը, նկարները, վերջ, ու մնացած բոլոր հարցերի հետ նրանք գործ ունեն, բայց լայն զանգվածների համար ինչ է, վերացական բան, հա, դուք գնացիք եկեղեցի, հետո մոմ վառեցիք, հետո դուրս եկաք, ամեն օր գնում եք, մոմը գինը բարձանում է, հիմա ով մեկը ինձ ասեց 100 դրամ է, ինչ է մոմի գինը դարձել, այսինքն նորից գալիս եք այն բանի հանգում են, գալիս ենք հանգում ենք այն բանի, որ ժողովրդից կտրված, մեր կյանքից իսպար կտրված, այսինքն չի ոչ մի ազդեցություն չունեցող մեր հայ երիտասարդին կամ չգիտեմ մանուկներին, հա, դաստիրակելու հոգևոր արժեքները, բարոյականությունը դաստիրակելու, փոխանցելու այս արժեքները, ոչ մի բանով չի զբաղվում, բացարձակապես, խանութի պես շատ-շատ կարող եք գնալ այնտեղ, հա, թաղում է պետք, գալիս եք, պատվիրում եք, կամ մկրտություն է, չգիտեմ, պսակ է, բայց դա եկեղեցի չեղավ, դա չեղավ եկեղեցի, այսինքն դրանով դուք չդարձա քրիստոնյա հավատացյալներ, ճշմարիտ, եւ դրա մեջ մեղավոր ով է, այդ եկեղեցականները, որոնք հանդուրժել են, այսպես ասած, ծպտյալ կան, այո, որոնք ծածուկ, պատերի մոտ, բան, կան, բամբասում են, յախա են թափ տալիս, այսպես ասած, դժգոհություններն են հայտնում, բայց երբ որ Գարեգին Բ կաթողիկոսին տեսնում են, բոլորը գլուխը կախ խոնավ, իրեն ծառայ են, ներքուստ ըմբոստ են, կան այսպիսի միաբաններ, խոսում են, բայց երբ որ ասում եմ, գիտեք ինչ, բա դուք ինչի ձեր ներսը չեք ուզում այս հարցերը անել, բա Տեր Հայր, բա ոնց մենք անենք, ինչի, որտեվ մտածում ա, կանի հաջորդ օրը ճանապարհ է դնելու, հա, կասի չամադանը հավաքի գնա փողոցները չափի,
Այս սա է։ Ուրեմն, ով պետք է անի մեր ժողովուրդը, որը ոչ մի պաշտոն այնտեղ չունի, ոչ մի բան չունի, հետաքրություն չունի, բայց որպեսզի նա ունենա վաղը ապագայում այդ նույն եկեղեցուց նա ունենա այդ հնարավորությունը ստանալու եւ հոգեոր սնունդ եւ նաեւ նյութական սնունդ, նա պետք է այսօր անի իր քայլը։ Հավասիկ այսօր այսքանը, եւ ես ասում եմ, սա բոլորը պարզ է, մենք խոսել ենք այս թեմայից, մենք ձեզ հետ քննարկել ենք զանազան հարցերը, որոնք լուծման ենթակա են, այսինք պետք է ռեֆորմի ենթարկվի մեր ամբողջական եկեղեցին։ 21-րդ դարում պետք է մեր եկեղեցականը գնա դեպի ժողովուրդ, մեր հոգևոր դասը պետք է այդ անջերպետը վերացնի, հա, դրանք պատ են դնում ձեր մեջ, եւ վերջ, բանող պատը, որտեղ դրանք զահլա չունեն, բան չունեն, ցանկություն չունեն, դրանք պիտի բարդակխանա է, չէ, այնտեղ ինքը արել է այդ պայմանները, ստեղծել է, որպեսզի ոչ մի հարց չլուծվի երբեք։ Հավասիկ այսօր այսքանը, ուզեմ, որ տարածեք, սպրեք, շերարեք, այս տեսանյութը պետք է բազմահազար մարդիկ տեսնան ձերի ժողովը։ Մենք շատ կարևոր հարցերից խոսեցինք, եւ ուղղակի տեսնալով վիճակը, ես բոլորի մեջ սերմացնում եմ մարտական տրամադրություններ, մենք շատ անելիքներ ունենք, պետք է իսկապես ստեղծվի այդ հզոր ցասումը համաժողովրդական, որ այսպես մաքրելու է բոլոր ոլորտները։ Մենք չպիտի խապված մնանք, հերիք է այդ ցինիկությունը, գիտեք, այն աստիճանի է, նորից եմ ասում, այս Ռոբերտ Քոչարյանի այս պահվածքը դատարանում ցայտուն ցույց է տալիս, որ այս բոլոր մարդիկ, որ ծանրի նույն կտավներն են, ինչի վրա են հույսը դրել եւ ոնց են նրանք մտածում։ Մեզ խաբել, նորից նույն ջրի մեջ տանել, մցնել այդ բոմժ վզգոն եւ իր շայկան, թող լավ իմանան, որ դա չլինի։ Եվ փոքրիկ աղոթքով վերջացնենք, աչ նրարչական, բազուկը սրճական, սուրխաչը տերունական, լինի ձեզ պահաբան, այսում հետև մինչև Հավիտյան, ամեն։ Թող Տերը լինի պահաբան բոլորիդ, ձեր բարի գրառումներով, դրական լայքերով, կիսվեք նաև շատ, բարձրացրեք այդ տեսանյութը, որ դառնա բազմահազար մարդկանց տեսանելի։ Խաղ եւ բարի գիշեր, կհանդիպենք վաղ, ժամը 9-ին Երևանի ժամանակով։